4 տարի արդեն Երևան քաղաքապետարանի եւ լիարժեք կյանք հասարակական կազմակերպության համագործակցության շրջանակներում ամբրանը կազմակերպում է ներարական ճամբարներ հենց Ստեփանավանում Արջասարի ստորոտում։ Ջան, ո՞նց եք։ Էս ի՞նչ եք անում, էս ի՞նչ եք պատրաստում։ Ես ուզում եմ պատրաստել մամայի համար չաշկա։ Չաշկա։ Ես կարգվարակ էլի։ Այո, որ արթնանում ենք, մարզվում ենք։ Հետո գալիս է նախաճաշը, սենյակի հարդարումը, հետո արդեն խմբակներն են սկսում։ Ծրագիրը բաղկացած է 3 փուլից, այսինքն շահառուները 150 հոգու համար են նախատեսված։ Առաջի փուլը արդեն մենք 50 երեխաները այս պայծառությամբ իրենց զբաղմունքն են գտել Ստեփանավանի ճամբարում, հույս հայտնելով եւ հետագայում էլ կշարունակվի նման ծրագրի իրականացումը։ Ճամբարը անոնքն անում Հայաստանում գոյնություն ունեցող մյուս ճամբարներից, որ ինքը հարմարեցված է տեղաշարժման խնդիրներ ունեցող անձանց համար։ Օրը հետաքրքիր անցնում, ամեն ինչ խաղում ենք, հերթափոխ կա, հանգստի ժամ կա, մասնակցում ենք խորհրդարանության դասերի, արդյունավետ հաղորդակցման, արթերապիայի, կավագործություն ենք անում, բոչայենք խաղալու։ Առաջ անգամ եմ այս ճամբարում, շատ դրական տպավորություններ ունեմ, զբաղվում ենք ամեն ինչով, օրը հագեցած է շատ լինում։ Իմ տղան կոնկրետ շատ մեծ հաճույքով եկավ երկրորդ անգամ։ Հաճելի է ընկերները ծերբերեն օր։ 4 տարիների ընթացքում շուրջ 600 շարը մասին արդեն խոսքը։ Ծրագրի արդյունավետությունը իրոք շատ բարձր է, որտեղ մենք ունենք ընտանիքներ, որ ամբողջ տարվա ընթացքում, եթե ոչ մինչև այս ճամբարը իրենց գալ, իրենք հնարավորություն չեն ունեցել նման հանգիստ իրականացնելու։ Երեխաների համար սա շատ կարևոր է, ընդհանուր սոցիալիզացիայի համար։ Այստեղ լրիվ ուրիշ կյանք է։ Երեխեքը գալիս են այստեղ, կտրվում են ամեն ինչից ու իրեն շատ լավ են զգում։ Լիարժեք կյանք ճամբարնի մանկությունն է։ Ես այսօր երեխաների ջոկատավարն եմ։ Երեխեքի շփումից շատ էներգիա եմ ստանում ու հենց դրա համար էլ մեծ հաճույքով եմ անում այս աշխատանքը։ Սա ինձ համար ավելի շատ առաքելություն է, քան աշխատանք, որովհետև բացի այդ էներգիայից ես այս երեխաների հետ շփվելուց լիքը նոր մտքեր եմ ունենում, որովհետև ինքս էլ շատ ուզում ներգրավել ներառականության զարգացման մեջ։ Thank you.